Իշխանությունն ասում է, եթե իրենք չընտրվեն, պատերազմ կլինի, այսինքն հիմա Փաշինյանի իշխանության պահպանումը դուրս է գալիս Ալիևի սրտով է։ Չեմ ասի Ալիևի սրտով է եւ կասեմ, որ Ալիևի սրտով է, բայց այդ արտահայտությունը, որ ինքը չլինի պատերազմ կլինի, դա մեղմ ասած դատապարտելի է։ Այդպիսի լկտի վստահություն պետք չէ ժողովրդին վախեցնել, թե ինձ ընտրեք, որը արդյունք տվեց ի դեպ։ Ինձ ընտրեք, որպեսզի պատերազմ չլինի։ Իսկ կլինի պատերազմ։ Չեմ կարծում, որ լինի։ Պատերազմը հենց եղել է իր օրոք։ Այս ծախված պատերազմ ա եղել, ոչ թե այսինքն միտումնավոր, միտումնավոր պատերազմ։ Այդքան զոհերին, այդքան վիրավորներին, որ մեկին են օգնություն տվել ընտանիքներին, որ մեկի տեղն են գնահատել, ոչ մեկի։ Այսինքն ինքը հիմա այս Ալիևի սրտով եք շարժվում։ Բա ո՞նց, բա ո՞նց։ Ինքը նրանց հրահանգն է կատարում։ Նրանց հրահանգը։ Սենց երկիր չեն պահում։ Եթե մեկը չի կարող իր ընտանիքը իրական ձևով ղեկավարի, նա ոնց կարող է որպես վարչապետ, որպես երկրի տեր, երկրի տեր, մի ծնող էլ այն։ Եթե դու չես կարող քո ընտանիքդ ղեկավարես, դու ոնց կարող ես պետություն ղեկավարել։ Ոչ մի դեպ։ Նո կարելի է պատերազմ լինի, կան չէ, սենց ինքը վախցնի ժողովրդին։ Փաստորեն Ալիևի սրտով է ամեն ինչ ընթանում։ Իմ կարծիքը հա։ Քո կարծիքով Թուրքիա դու ընկերություն կանես կյանքում։ Ես էլ նույնպես։ Պատերազմը իրանք են բերում, դրա համար էլ գիտեն։ Այդ պատերազմը իրանք են բերում, նենց են անում, որ այս ժողովուրդը վախենան, որ իրան ընտրեն, մեկը իրան ընտրեն, չընտրեն, ինքը արդեն ընտրված է, այդ մասին խոսք չկա։ Ինչի համար այսքան արեցին, որ տանեն 5000 երեխա կոխեն հողի տակը, 10000 էլ ինվալիդ սարքեն, ինչի համար եղավ։ Դա իր միանգամից այդ երեխեք թող առողջ մնային, հանգիստ ապրեին, նրա ծնողները հանգիստ լինեին, մեր երկիրը հանգիստ մնար։ Դա Ալիևի շահն է պաշտպանում։ Ուրիշ ոչ մի։ Դա պաշտպանում է Ալիևի շահեր։ Ես ոչ Փաշինյանից եմ վախում, ոչ այն մեկից, ոչ այն մյուսից։ Ես ճիշտն ասում եմ։ Ճիշտն ասում եմ։ Դա Ալիևի շահերից է բխած։ Եթե պատերազմը հասա Տեղ գյուղի տակը, վաղը չէ մյուս օրը Գորիսն են տալու, Ղափանն են տալու, միջանցք են ձևավորում, չգիտեմ ինչ են անում, հողերը լրիվ ձեռքի քինում է, էլի քուչ-քուչ։ Դա վաղը չէ մյուս օր քո երեխային էլ ա սպանելու, իմ երեխային էլ ա սպանելու։ Ես նրանցից լավ տեսանկյուն չկա։ Տեսանկյուն չկա լավ։ Չի կարել ինի։ Նա եթե քնած մարդուն կարող է կացնահարի սպանի։ Նա կարող է այն մանկահասակ երեխու վիզը կտրի։ Նա նրանից լավ բան ինչ ես ուզում։ Կլինի մենք էլ գնանք կռվենք, ինչ է։ Մենք կռվից չենք վախում։ Քանի պատերազմ ելել է, պատերազմների մասնակցել ես։ Իմ կարծիքով մեր մեծերի ասելով, ասում է, միշտ փայտը ձեռքիդ պահի, իրանց հետ չես կարա դու բարեկամություն անես։ Իմ քեռիս ժամանակին իրանց հետ կապում էր, ասում էր, մի թուրքերը այդքան ասում են, դու ինձանից հետո արի, մենք կարճամիտ մարդիկ ենք, մեկ ա, մենք սիրում ենք, որ հայ արյուն ենք խմում։ Այսինքն հնարավոր չէ։ Իրանց հետ հնարավոր չի բացառվում։